Ողջույն սիրելիներս, ահա եկավ կրկին ամենահավես պահը, սուրճ խմելու ժամանակը, դրեք մեկ գավաթ սուրճ ու միացեք ինձ, սև սուրճ եմ պատրաստել, ահա այս մեծ բաժակով, ես սուրճ շատ եմ սիրում և փոքր բաժակներով չեմ հագենում։ Գնել եմ պլոմբիր պաղպաղակ ռուսական խանութից։ Նաև ուզում եմ ձեզ ցույց տալ այս համեղությունները, ձեզ չի հիշեցնում մի բան, ինձ հիշեցնում է, գիտեք, Grand Candy-ի տրուբոչկաները կրեմով, երկու համի է, տեսեք, շոկոլադե և կարամելային։ Հիմա այս համեղությունը բացեմ և միասին սրճենք։ Տեսեք ինչպես է լավ փաթեթավորված, որպեսզի խոնավ և անբարենպաստ պայմաններից ձերբազատվի։ Ահա այսպես, լցնեմ վազայի մեջ և մենք միասին համտեսենք։ Ահա այսպիսի տեսք ունեն, երևի թե շատերդ փորձել եք կարծում եմ։ Ճիշտ և ճիշտ հիշեցնում է Grand Candy-ի տրուբոչկաների համը։ Փորձեք միասին։ Ոչ մի բան այդքան հավես ինչի, ինչքան սուրճ խմելը միասին։ Սուրճ խմելը իսկական արարողություն է։ Ցերեմոնիա։ Դրա համար էլ ձեր հետ եմ խմում, սիրելիներս։ Շատ համեղ է։ Եվ սուրճը և այս ծողիկները, կսպասեմ պաղպաղակն է կհալվի, հալված եմ սիրում։ Այստեղ կան հայկական խանութներ, ռուսական, արաբական, քանի որ ազգերի մեգապոլիս է։ Բոլորի գործերն էլ լավ է, այնպես չէ, որ հայկական խանութից միայն հայերն են օգտվում, կամ էլ հակառակը, ռուսական խանութից միայն ռուսները։ Խառը մառը։ Ահա այդպիսի բան է, սիրելիներս։ Արդեն եղանակները տաքացել են, կարելի է սրճել մեր պատշգամբում։ Նստելու համար մի փոքր դեռևս սառն է, ճիշտն ասած։ Իհարկե հաճելի կլիներ դրսում սրճելը։ Մինչ ես սրճում եմ, նապաստակը այստեղ վազվզում է։ Եկավ մոտիկ ինձանից ինչ-որ բաներ է ուզում, բոնձիսերտ։ Սուրճի հոտը հենց զգում է, ուզում է բոնձիսերտ ստանա, ինքն էլ իր հերթին։ Ահա այսպիսին է պատշգամբը հիմա, այս պահի դրությամբ։ Ծիտիկներն են ծլվլում։ Ամեն ինչ կանաչել է, բողբոջել է, բայց դեռևս նստելու համար սառն է։ Սա էլ գարտենզյան, շուտով կծաղկի այս գեղեցիկ գարտենզյան, եւ տեսեք ինչ ունենք այստեղ, ծիրանի ծառ։ Երբեք Ֆրանսիայում ծիրանի ծառ չի աճել, բայց տեսեք մեր պատշգամբում ինչպես է աճել, նույնիսկ մեծացել է արդեն, ճյուղեր է տվել, շատ պուճուրիկ է, ծիրան էին կերել, կուտիկը գցել ու այդպես դուրս էր եկել։ Հիմա ուրախ ենք, որ մեծանում է ծիրանը մեր պատշգամբում։ Մի քիչ էլ եղանակները տաքանա, կսրճենք միասին այստեղ։ Եվ տեսեք, բոլորն էլ ունեն իրենց կանաչ օազիսները շենքերում։ Մեր հարևանն էլ գազոն է փռել իր պատշգամբում, որպեսզի ստանա կանաչ, մի փոքր կանաչ։ Եվս մի փոքրիկ գարտենզիա, հորտենզիա, հայերեն այդպես է հնչում, հարտենզիա կամ հորտենզիա, չգիտեմ, ռուսերենով է գարտենզիա։ Այս փոքրիկ կանաչն էլ մեր պատշգամբում։ Ահա այսպես։ Վերադարձան գուպիի մոտ։ Տաք հա այդտեղ գուպի։ Չի ուզում հատակին պարկել, երևի մասում է փորիկը։ Ինչ ես արել բազմուծը, մի լավ գզել ես։ Շարունակեմ խմել սուրճը, արդեն սառել է, սիրելիներս։ Ինչ ենք անելու այսօր։ Այսօր կպատրաստենք մի պատվեր, իմ սիրելի բաժանորդուհու պատվերն է դա։ Դեռևս չեմ բացի փակագծերը, թող մնա ինտրիգային, որպեսզի մնաք ինձ հետ մինչև վերջ ու իմանաք ինչ պատվեր է դա։ Արդեն հալվեց նաև պաղպաղակը։ Բանանովի պլոմբիր։ Կարելի է ուտել արդեն։ Դե իմ սիրելիներ, կհանդիպենք մի փոքր ուշ։ Մնացեք ինձ հետ, հետաքրքիրը դեռ առջևում է։ Բանանի գույն էլ ունի։ Արդեն փորձել եմ սրանից, համեղ պլոմբիր է։
Բանանի համը թույլ չի տալիս, որ շատ կատնային լինի իր համը։ Պլոմբիրների մոտ զգացվում է, չէ՞, այդ կատնային կարագային համը, բայց այս բանանի համադրությունը մի փոքր կոտրում է այդ մասը եւ ավելի համեղ է այս պաղպաղակը մյուս պլոմբիրներից առանց համային։ Դե ինչ սիրելիներս, հավեսով սրճեցինք, հիմա եկավ պահը, ահա այս գեղեցկագույն բրոշը ուղարկելու իմ բաժանորդուհուն, ասեմ, որ այս բրոշը երբ ես ստացա, նախընտրեց ինձ ասելով, որ ուզում է այն նվեր գնել իր ընկերուհու համար, գեղեցիկ անակնկալ մատուցել եւ անմիջապես ամրագրեց, ես էլ սիրով պահեցի այնքան, մինչև եկավ հարմար պահը իմ սիրելի բաժանորդուհուն այն փոխանցելու։ Հիմա ես կփաթեթավորեմ, նախապես կպատրաստեմ եւ ես այս բրոշը կփոխանցեմ սիրով իմ սիրելի բաժանորդուհուն, որպեսզի նա նվիրի իր ընկերուհուն, բայց ասեմ, որ իմ բաժանորդուհին նույնպես առանց նվեր չի մնա, քիչ հետո ես ձեզ ցույց կտամ, թե ինչ եմ նվիրելու ես նրան։ Ահա այսպես սիրելիներ, ասեմ, որ բրոշը մարկերովնի է, Մոնե բրենդն է։ Հիմա ես ձեզ ցույց կտամ մարկիրովկան, ահա այստեղ կենտրոնական մի հատվածում է թաքնված, այստեղ։ Շրջեմ, տեսեք։ Մոնե։ Շատ լավ երևաց, կարծում եմ մոտեցրեցի։ Abstract բրոշ է, բայց ոչ գլուխկոտրուկ abstract, այլ այդքան էլ բարդ չի կռահել, ունի տերևի տեսք կամ կրակի տեսք, ինձ համար կարծես կրակ լինի։ Կրակի մի կտոր, շատ էլեգանտ բրոշ է, շատ գեղեցիկ է նայվում հագուստի վրա, այնպիսի լոկանիկ բրոշ է, որ ցանկացած ճաշակի տեր մարդ կհավանի, չեզոք կարելի է ասել բրոշ է եւ պարտադողական չի, կոնսերվատիվ չէ, դրա համար կարծում եմ, որ իմ բաժանորդուհին ճիշտ ընտրություն է կատարել, նվերի համար սա այն է, ինչ հարկավոր է։ Հիմա պատրաստենք նվերը, սիրելիներ, փաթեթավորենք, ահա այս զամշեկ սակի վրա ես կփորձեմ գրել մարկիրովկան, որպեսզի ավելի հետաքրքիր լինի։ Եվ օրիգինալ։ Կարծում եմ լավ ստացվեց։ Մի փոքր ձևավորեմ։ Ահա այսպես։ Կստեղծենք, ինչպես ասվում է, ճիշտ է, բրոշի օրիգինալ չեխոլը կամ տուփը չի պահպանվել, բայց մենք ստեղծեցինք մեր օրիգինալ տարբերակը եւ կարևորը բրոշի վրա կա արդեն մարկիրովկան։ Հիմա փաթեթավորենք այս գեղեցկությունը, բայց մինչ այդ ցույց կտամ ձեզ ինչ նվեր եմ ընտրել ես նրա համար, այս ականջողերից մեկը ես կնվիրեմ նրան, քանի որ գիտեմ արդեն ես իմ բաժանորդուհու ճաշակը եւ վերջերս նա ինձանից գնել է փիրուզագույն մի բրոշ, ես կընտրեմ ճիշտ եւ ճիշտ այդ բրոշին համապատասխան ականջողերը։ Կարծում եմ սա ամենալավագույն տարբերակն է։ Չափսն էլ փոքրիկ է, ինչպես նա սիրում է, եւ համոզված եմ, որ հաճույքով կկրի այդ։ Ահա որ մեծ հաճույքով նա կկրի այս կլիպսները այս ամռան։ Մեծ հաճույքով նվիրում եմ քեզ, դու էլ կունենաս քո նվերը։ Ահա այսպես։ Հիմա անցնենք բրոշին, անդրադառնանք փաթեթավորմանը, լուքս փաթեթավորում, ինչպես միշտ, գիտեք, ահա այսպիսի գեղեցիկ տերևի վրա նախ գրեմ ես Մոնե կրկին։ Ահա այսպես։ Կարծում եմ օրիգինալ է, ամեն ինչ այնպես, ինչպես պետք է։ Կարծես նույն տերևը լինի, նույն չափսի, ինչ հետաքրքիր է։ Ահա այսպես հավաքենք ավելորդ բաները եւ այստեղ միտեղ կպցնենք սրտիկը։
Կպցնենք այստեղ սրտիկը և տեղադրենք քսակի մեջ։ Ահա այսպես։ Բաբաբաբամ, գեղեցիկ և օրիգինալ նվեր։ Այս տուփն էլ կպատրաստեմ բաժանորդուհուս նվերի համար։ Այստեղ նույնպես կպցնենք սրտիկ։ Ահա այսպես, քանի որ մեծ սիրով եմ ես այն պատրաստել, այստեղ էլ իմ լոգոն է LS-ը։ Այստեղ կա ճիշտ եկուկ կա, բայց ես նաև կպաշտպանեմ ստվարաթղթով, որպեսզի մեկը մյուսին չհարի և նաև ճանապարհին ապահով լինի, չշարժվեն զարդերը, ուստղես չտանեն։ Ահա այսպես։ Այս փոքրիկ նվերն էլ իմ կողմից նրան։ Ահա տեղադրեմ այստեղ, սիրելիներս։ Պատրաստված է սիրով, LS-ի կողմից։ Պատրաստ եմ։ Ամեն բան իր տեղում եմ։ Ահա և վերջ։ Այն պատրաստ է։ Դե ինչ սիրելիներ, կարծում եմ, որ ամեն բան ձեզ դուր եկավ։ Կարծում եմ, որ ձեզ դուր եկավ այս տեսանյութը, սիրելիներ, կհանդիպենք շատ շուտով, մնացեք ինձ հետ կրկին հանդիպելու նպատակով։ Ցտեսություն։